Ընդդիմադիրներն ու իրավապաշտպանները վախեցնելու փորձ են որակում հանրաքվեից ավելի քան 1 ամիս առաջ ոստիկանական շտաբի ստեղծումը։ Քվեարկության նախապատրաստման եւ անցկացման ընթացքն ապահովող օպերատիվ խումբը ղեկավարելու է փոխոստիկանապետ Հունան Պողոսյանը։ Կազմակերպված հանցավորության դեմ պայքարի եւ քրեական հետախուզության գլխավոր վարչությունների պետերից բացի շտաբում ներգրաված է նաեւ աղմկահարույց պատմություններով հայտնի փոխոստիկանապետ Լևոն Երանոսյանը։ Ցույց տալու համար, որ մենք այստեղ ենք եւ այդ հսկողությունը ճակերտների մեջ, այսինքն բռնի հսկողությունը, այսպես շտաբի տեսքով այս անգամ լինելու, սա, ասենք, ահա բեկման ինչ-որ մի բան է, նույնիսկ այդ շտաբի այսքան վաղ ստեղծելը, եւ պարզեւ ոստիկանությունը պատրաստվում է հերթական ջարդերին։ Չէ, կանցկացնի նախաձեռնությունն իրենց հանրահավաքի նախորեին ծանոթանալով շտաբի բարձրաստիճան կազմին կռահել է, քաղաքական որոշում է կանխել, որ ցույցերը բազմահազարանոց չդառնան։ Իշխանությունները մեզնից ավելի լավ են տիրապետում հանրային կարծիքին, եւ նրանք հասկանում են, որ այոն որևէ աջակցություն չունին։ Այդ առումով նրանք ինչպես միշտ ուժը դնում են ուժային ռեսուրսների վրա։ Արշակ Մուսախանյանն այսպես է բացատրում ոստիկանական այս շտաբի կազմը. քրեական հետախուզության մարմինների պաշտոնյաներ, բողոքի ակցիաները չհանդուրժող ոստիկաններ, իրենց են հասկացնում, թե ուժեղ պատասխանի սպասեք, բայց հակադարձում է, չէ կանցկացնի ակցիաները օրենքի շրջանակում են։ Նման կազմը որևէ մեկին այլևս Հայաստանում որևէ քաղաքացու չի վախեցնում եւ չի անհանգստացնում, դա միայն մատնում է այն, որ իշխանությունները բավականին անհանգստացած են հրապարակում տեղ ունեցող գործընթացներից եւ նրանք լուրջ վտանգ են տեսնում հրապարակում։ Ոչ թալանին շարժումը բարձրաստիճան այս ոստիկաններին ծանոթ է Բաղրամյանի ցույցերից։ Ոչ մի տոկոս երաշխիք չկա, որ ցամանադրականի հետ կապված Երանոսյան Լևան օրենքի շրջանակներում ինչ-որ բան կանի, քանի որ բոլորս էլ բազմիցս տեսել ենք ինքը թե իր լեքսիկոնը, թե իր շփվելը որպես պաշտոնյա մարդկանց քաղաքացիների ու այդու նաեւ լրագրողների հետ։ Այսինքն այդ մակարդակի, այդ կատեգորիայի մարդը չի կարող ապահովել նման պաշտոնում ինչ-որ գործի իրավաչափություն։ Էլեկտրաէներգիայի թանկացման դեմ պայքարող Մաքսիմ Սարգսյանը հիշեցնում է, ոստիկանական բռնությունների հեղինակները ոչ միայն անպատիժ մնացին, այլև կոչումների, պարգևների, պաշտոնների բարձրացումների արժանացան։ Ուզում են ցույց տալ, որ այո, իրենց մոտ անպատժելիություն է, դրանով նաև ցույց են տալիս, որ այդ պրոցեսը, ինչ որ եղավ ոչ թալանի դեպքում, շարունակվելու է նաև այս դեպքում։ Դրան է տանում նաև այդ քրեական գործի վերաբացումը, այսինքն այս պահին բոլոր գործողությունները տանում են դրան, որպեսզի պայքարող մարդիկ ավելի քիչ դուրս գան փողոց կամ դուրս չգան։ Ժաննա Ալեքսանյանի գործադրած ջանքերը արդյունք չտվեցին ոչ ազատամարտիկներին, ոչ էլ լրագրողներին ծեծելու, մասնագիտական սարքերը կոտրելու գործերով Լևոն Երանոսյանը պատասխանատվության չենթարկվեց։ Կադրերը կան, որտեղ նա ասում է՝ ջարդեք։ Լևա Երանոսյանը նա պետք է հեռացվեր պաշտոնից եւ ոչ թե գլխավորի ինչ որ շտաբ, ակնհայտ է, որ այս անձին իրենց ամբողջ ներուժը դնելու են, որպեսի մարդկանց բռնի ձևով հերացնեն, թույլ չտան իրենց իրավունքները իրացնել բողոքի տեսքով։ Մեր դեմ խաղ չկա, սկզբունքն է գործում այստեղ։ Հակադարձելով այս դժգոհություններին, իշխող հանրապետականի պատգամավոր Հովհաննես Սահակյանն ասում է, հակառակը շտաբը ստեղծվել է օրինախախտումները կանխելու համար, որպեսի էլ ավելի մեծ վերահսկողություն լինի, որպեսի որևէ խախտումներ չլինեն։ Ես կարծում եմ, սա նաև նորմալ է, նաև դրական է, եւ այստեղ պետք չի այլ բան փնտրել, այլ պետք է ուղղ չունենալ։